Մենք 2001-ի լավագույն հայտնությունը եղավ այս հմայիչ երգչուհին։ Այո, պրոֆեսիոնալ եւ գեղեցիկ կատարումը ճանաչման հասնելու լավագույն ճանապարհն է։ Սակայն ամենագլխավորը զարգացման օրենքին հետևելն է, ասել է թե միշտ առաջ եւ անդադար աշխատանք։ Ողջունեք հանրային հեռուստարադիոընկերության էստրադային սիմֆոնիկ նվագախմբի մեներկչուհի Ալյա Սեթրակյան։ Զուգերք սիրո արձագանք կատարում են Ալյա Սեթրակյանը եւ երգի հեղինակ Քրիստ Մանարյանը։ Ալյա Սեթրակյան եւ Քրիստ Մանարյան։ Ես լսեցի ծանոթ ծիծաղ Եվ հասկացա, որ միայն դու կարող էիր լինել դա Բայց չնկատելով ինձ անցավ Քեզ նոր տարված և հիացած ճգնած տեսքովը Հյուրերն էին շրջվում Ես ձայնեցի, դու հիշեցիր և քո շուրթերը Նույն բառերն էին անձայն ինձ շշնջում Այն ինչ փոխվել ես, գեղեցկացել ես, Եվ հայացքիդ մեջ կա անծանոթ հմայք, դու հիասքանչես, մեր սիրո կանչը, դուրդուրասը մեջի մնա անարձագան, Անցնում է օրը, բացվում է նորը, իսկ մենք տարված ենք, անցյալը հիշելով, դու իմ կողքին ես, Ես կոցրեցի, բայց եվ գտա այս գիշերով Որքան կարոտ, որքան ծանոտ և անծանոտ հույզեր են Ինձ այս տարինները պարգևել Եվ բաժանումը որդվում էր թե անդաց է Չեր կարոտ մտորումները սարքել է Ասես երեկ երբ որ դիտում էին վերջին անգամ Մայրամուտս ոս այգում անխոս Ինչպես արևը գնացիր ես մնացի Եվ մեն մի բար կարողացաս է Սոց Այն ինչ փոխվել ես Գեղեցկացել ես Եվ հայացքիդ մեջ կա անծանոթ հմայք Դու հիասքանչես Մեր սիրո կանչը Դուրդուրասը մեջի մնա անարձական ժամանակ եկել են մեզ այցի Էլ մի գնա նորից գործնել կես չեմ կարող Լավատա կապատասխան ամեն հարցի Ես պնդրեցի ուրիշներում այդ չգտա սակայներում չէ Արսվասում եմ կեզ անից Թող այս իշերը լուսավոր դարձնի այնքան Սովոր ժպիրը որ պայցար է աստերից Փոխվել ես, գեղեցկացել ես, Եվ հայացքիդ մեջ կա անծանոթ հմայք, Դու հիասքանչես, մեր սիրո կանչը, Դուրդուրասը մեջ մնա անարձագան, Անցնում է օրը, բացվում են նորը, Իսկ մենք տարված ենք, անցյալը հիշելով, Դու իմ կողքին ես, իմ թանկագինն ես, Կոցրեցի, բայց եվ գտա այս գիշերով Կեզ կոցրեցի, բայց եվ գտա այս գիշերով Ալյա Սեթրակյան և Քրիստ Մանարյան